Am văzut și la Gimarzi, Artigi Taradza Șerjani, Sarata Ghirum, Hargavan Zdanikum, Hayres Erela Mangavarș, Hayres Bushkuj, Mirp, Martin Petka Andrei, Masna Ghidiciune, Hedaka Gianchi, sunt reții Zimboragan Gorza. Mergem în repeticiune în Oranca Hutune, Zerkbere, Uneng, Hayos Banak, Ev, Padi Verinț, Zarelu, Imier Grin, Imbanagi. Հայրենիքին ծառայելու և զինված ուժերի շարքերը համալրելու ցանկությունն էր, որ ավելի քան երկու տասնամյակ առաջ փոխգնդապետ պատվապահական վաշտի հրամանատար Սոկրատ Վարդանյանին ուղորդեց դեպի Վազգեն Սարգսյանի անվան ռազմական ակադեմիա. 2000 թվականին ընդունվել եմ Վազգեն Սարգսյանի այն ժամանակվա ռազմական ինստիտուտը, 2004 թվականին ավարտել եմ օտարաձգային մասնագիտությամբ, որպես ֆիզիկապես պատրաստված շրջանավարտ, նշանակում եմ ստացել պատվապահական վաշտում որպես դասագիր համանատար։ Օտարաձգային մասնագիտությունից միանգամից անցում բոլորովին նոր և անծանոթ աշխարհ։ Երիտասարդ սպան ծանոթանալով այս ստորաբաժանման առանձնահատկություններին տարիների ընթացքում այնքան հմտացավ, որ դարձավ պատվոպահակային վաշտի լավագույն զինվորականներից մեկը։ Ոդկ դնելուց հետո պատվոպահակային վաշտ իր յուրահատկությունը, իր առանձնահատկությունը և իր կարևորությունը միանգամից նկատվեց։ Առաջնահերթ ծանոթություններ թե գործնեությանը, թե կատարելիք ծառայողական պարտականություններին և արագ այդ ամենը յուրացրեցի և լավագույն արդյունքներ ցույց տվեցի հրամանատարության կողմից գնահատվեց և 2009 թվականին նշանակվեցի որպես պատվոպահական վաշտի հրամանատար։ Հայաստանի պաշտպանության նախարարին զեկուցում եմ։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի պատվոպահական խումբը ի պատիվ ձեր այցելության Հայաստանի Հանրապետության մայրաքաղաք Երևան շարված է Հայաստանի Հանրապետության պատվոպահական պետ Օգնդապետ Վարդանյան։ Փոխգնդապետի ենթակայությամբ գործող պատվոպահական վաշտը մեր պետության և բանակի այցեքարտներից է։ Առանց այս վաշտի զինծառայողների մասնակցության չի նշվում պետության ու բանակի համար կարևոր ոչ մի միջոցառում։ Օտարերկրյա պետությունների ղեկավարների դիմավորման և ճանապարհման արարողությունները վստահվում է հենց նրանց, ինչը և հպարտություն է և պատասխանատվություն։ Ինչա նշանակում այցեքարտը, երբ դրսից պատվիրակություններ ենք ունենում, տվյալ երկրի ղեկավարը նկատում է առաջնահերթ պատվոպահական զինվորին, ու պատվոպահական զինվորին տեսնելով հանդերձ ինքը տեսնում է բանագիտ ուժը, բանագիտ հզորությունը։ Բոլորը գիտակցաբար են մոտենում իրանց գործին, իրանց առողական պարտականություններին, ինչը վերաբերվում է երկրի ներկայացնելուն, դա բոլորին պատիվ է բերում, դա բոլորին հպարտություն է բերում։ Մարտական զենքով զինվորական գեղեցիկ ներկայացում ցուցադրությունները կամ զինվորական դեֆիլեները ահռելի աշխատանք են պահանջում։ Յուրաքանչյուր շարժումն այստեղ մարիակրկիտ մշակված է ու հղկված։ Իսկ զինծառայողները պետք է գործեն մեկը մյուսին համահունչ, առանց որևէ շեղման։ Բոլոր այս փայլուն ելույթները, որոնք կատարվում են ընդամենը հաշված րոպեների ընթացքում, իրենց մեջ ամփոփում են փոխգնդապետի և իր զինվորների ամիսների տքնաճան աշխատանքը։ Թղթի վրա գծագրում ես պատկերներ, տեղաշարժեր, քայլերը, հետո զենքի վարությունն ես մտցնում մեջը ու շարունակությունը մինչև վերջաբանին հասնելը։ Եվ վերջում ստանում ենք սիրուն արդյունք, սիրուն դեֆիլեներ։ Մասնակցելով մի շարք զորահանդեսների աշխարհի տարբեր երկրներում ունենալով տպավորիչ ելույթներ, Սոկրատ Վարդանյանն առանձնացնում է հատկապես IDEX 2019 միջազգային ռազմարդյունաբերական ցուցահանդեսը, որի բացման հանդիսավոր արարողությունը վստահված էր հայկական բանակի պատվոպահակախմբին։ Մկրատի նման զենքը շարժելով միլիմետրերի ճշգրտությամբ հստակ և անթերի կատարած դեֆիլեն արժանացավ օտարազգի հանդիսատեսի օվացիային։ Միջազգային մամուլն էլ հիացմունքով անդրադարձավ հայկական վաշտի փայլուն ելույթներին։ Երբ հայրենի հողի վրա միջոցառումներ ես անցկացնում, վստահությունը մեծ է, իսկ երբ դուրս ես գալի այլ երկրներ հանդես գալու, պարտավոր ես ավելի լավ, ավելի գեղեցիկ կատարելու։ Եվ ամեն ինչ լավ է ստացվում, արձագանք ես ստանում, բնական է, ոգևորություն ես ապրում, որովհետև դու քո գործունեությամբ ներգրավում ես քո երկիրը։ Հայրենիքին 23 տարվա անձնվեր ծառայության նվիրումի այս ստորաբաժանման կայացման և զարգացման գործում մեծ ավանդի համար փոխգնդապետ Սոկրատ Վարդանյանն արժանացել է մի շարք մեդալների Հայրենիքին մատուցած ծառայությունների համար պետական պարգևի։
Լինելով ֆիզիկապես կոպված եւ օրինակելի զինվորական, Սոկրատ Վարդանյանը վերջերս մասնակցել է նաեւ զինվորականների համար անցկացվող ատեստավորման գործընթացին։ Ոգևորություն կար յուրաքանչյուր սպայի մոտ, հատկապես իմ ստորաբաժանման սպաների մոտ, եւ որոշեցինք կամավոր ներգրանալ ատեստավորման։ Պատրաստվեցինք եւ հաղթահարեցինք։ Հայկական զինված ուժերի փոխգնդապետը բոլոր քննությունները հանձնել է գերազանց՝ գրակային, շարային, ֆիզիկական եւ մասնագիտական, ինչի արդյունքում շեշտակի կբարձրանա նրա դրամական վաստակը։ Ատեստավորման կարևորությունը մեծ է մեր բանակում եւ անհրաժեշտ է։ Միանշանակ յուրաքանչյուրս ծառայում ենք մեր բանակին, մեր երկրին, բայց այստեղ կարևորներից մեկը յուրաքանչյուր զինծառայողների սոցիալական վիճակն է, որը ատեստավորումը հնարավորություն է տալի այլ ավելի բարելավելու սոցիալական վիճակը եւ բարելավելով իր սոցիալական վիճակը բարելավում է նաեւ իր ծառայողական որակները։ Գնդապետն իր գլխավորած ստորաբաժանման յուրաքանչյուր զինվորի հետ միասին պատրաստ ու պատրաստակամ է ամեն օր կատարելագործելու մասնագիտական հմտությունները։ Ասում է, յուրաքանչյուր զինծառայող պետք է սեփական առաջնագծում լավագույնս կատարի իր խնդիրը։ Ապա հավելում, Հայաստանի պատվո-պահակայինը դեռ նորանոր կոմպոզիցիաներ է ստեղծելու եւ դեֆիլեների է մասնակցելու, բարձր պահելով հայկական զինված ուժերի եւ մեր երկրի պատիվը։ Լաուրա Մամյան, Ռուբեն Նացականյան, Զինուժ,